Det er så. Hvad sagde Johnny? Det var så også tidlig. Vi gik ind og så kunne vi tage en hospital. तो दे कारण जान उल्लस से आराम से ने मेरे वास्ती वेरा लीक के चेपेनेर का ऐसे लोग से चीज कोरा जिंग इन्चे वारा वो चके हास्तत के तस्वी किस गांग के लिए आरते नेसुर नशुल ने रंगते से हाँ कब चोर के नस्तत आशकंगा व्याशी की ने मोरंगे लेर गिरखीन सुस सौरव मनोज सौरव मनोज वाले जामन पाउजा कनोज हाँ Այս ոնց է ինձի կրակը գցում։ Երս ժամշոյան է, մամերը լավ ժամշոյան է։ Հրամ ոնց է իմ մորոց է։ Բայց մին աստել վաչ է, դե։ Հայմա ես ուվ եմ։ Կարելի է պարոն ավակ են թասպա։ Ոչ մի կեր։ آخر کاره ور بام پتی آسم ه؟ آسی تی باچ میکرد. ورچ، یه سر جام شویانه چیم؟ یا یه سب الوول نه مرا. ما اول الوم سران نه دهوا داد تو. اول نه من. Սամոն կնաց։ Հա։ Աստատ կնացել է։ Հա, դուրս գալուց բարի գիշեր ասա։ Դիք լավ է որ բարի գիշեր ասա։ Գագո։ Հա, Մելո ջան։ Արի կապտյորկա։ Լսիրծո։ Կամ կոֆե դնեմ, Մելո ջան։ Արի քսեմ։ Գնա։ Գնա թո կաշիտ մշակի, որ ուսապարկից մեջ քարես լցրել։ Համո ջան, մի ոպև դուրս կգաս ապել։ Դուրս գամ որ կուտ տաս։ Չէ, համո ջան, կուտ չեմ տա, համո ջան։ Ասացի չէ։ Արա, համո ջան, ես քո համար եմ ասում, համո ջան։ Դուրս գան կապել, մի քիչ մաքուրը չնչես, որ ավելի լավ քնես։ Ինձ ինչքան պետք է, ես շնչել եմ արդեն։ Համո, շատ մաքուրը չնչելուց վնաս չկա, արի դուրս ելենք մի քիչ շնչի։ Գնա ասեցի, ի՞նչ ես ուզում ինձանից, արա։ Արա լավ ինչ անեմ, հե? Շոք վաղթ մրսել էլի լավ էր, հովանում, բայց հիմա մի անգամից կտատ հոգերի բորբոքում, ինչ անեմ, հե? Սորապ այդ կագոն ինչ եղավ? Արի, արի նստի։ Կոֆե դնեմ, Մելո ջան։ Չէ կագոն, նստի։ Մենք այսօր իրար հետ կանե լավ չենք, որ կոֆե խմենք։ Դեմ ինձի սա տեսնի, այգու մոմենտովը չուսրի կրակածիլ։ Ինչի մարդկանց ուսապարգերի մեջ քար գլցես։ Այդ տղա ես կսեմ ամեն ինչ երեք օր հինգ ստանանք, Վաշտի կանադականը բարձր եղնի, դու բռնելես մարդկանց վեշմեշոկների մեջը, քար գլցես այդ տղա։
Մելո ջան, ապեր որ ասեմ չես հավատա, Մելո ջան։ Մելո, այդ քարերը սուրբ քարեր էին, Մելո ջան։ Ես այդ քարերը հատուկ եմ դրել համոյի սապարկի մեջ, Մելո ջան, որ մեզ հաջողություն բերի, էլի։ Բագո, ես քեզի գիտես ինչու եմ կանչեմ։ Ես քեզի կանչել եմ, որ մյա դեմը լտես տիմ, դու էլ ինչ պդի մտածես ծո։ Էլ ինչ պդի մոգոնես, որ տեգիս դուս գաս։ Պուտկաններ մտածած դա այդ տղա։ Մելո ջան, յատկրավենի պարին, ինիկավոր նի վրյում։ Լսե, յատկրավենի պարին։ Միշխոր այդ սուրբ քարերը քո վեշմեշոկի մեջ չես լցել ու գլցես համոյի վեշմեշոկի մեջ։ Մելո ջան, դե որ ասեմ, չես հավատա ասածներիս։ Ով ես չեմ հավատա ասածների, դե լսա, դես ինչ կսես։ Մելո ջան, դե որ համոն վազելուց թույլ է, ապե։ Ես այդ քարերը հատուկ դրեցի իր ուսապարկի մեջ, որ ոտերին ուշտ է, էլի Մելո ջան, դրա համար։ Մի կերտաս, ուշլատդ քակնիս, որ այդ սուրբ քարերով քեզի պիտի սերպեմ։ Այ Откровенный парень. Это мне чего аравут кдзви. Эли машуни закуцал. Чтоба чат хандалве. Тарвинат вашта мер вашта. Да, я скаканец. Кездից ксяв. Անանով խոսա. Самой тегэлն իսկ ականս կես լերիվ ուրիշ չաստե իմա պերեվո դարել. Քեշտա ու ներվերը կերար. Եվախ չեպեներիտ պատճառով է ներվայնանում հիմա էլ քո սյուրպրիզների։ Ցու լավ հիշեցարի։ Բանը մտի մտածենք այդ տեղում էր։ Ցու տարին մտի սպասե, հե՞։ Տարին, հələ բերնով սա, տարին։ Մի տարի։ Սիր, հա։ Քեզ իշկ կոր մտերի անի դու 10 տարի եք սպասես։ Հա, լավ քո ասաս։ Սպասիլ եմ արդեմ ջամշիս ուշկի բերեմ, անցնեմ Սամոյս։ Էլի։ Ой, պատկերացնում եմ իշքան կներվայինն այդ տղեն։ Աբջան, կարևորը արդյունքն է։ Ընտած կե հեջ։ Ել, ելի տակ նայեք մեր հոգեկան ախպերին իշխեն։ Չկո։ Կարո՞ղ եք նայցել Մուրադյանին։ Օրապա։ Ճավշի չի երևաց է։ Դուրս եկա։ Բացեց։ Չէ։ Դիտեսա դարձնած դուրս եկա։ Դեռ դուք եք։ Չեն էլ դնակուն այդ խփնոց։ Նա արձելավ։ Ովա։ Քաբսխեն թխկեսնու։ Ովա։